Էս ի՞նչ ես անում։ Փորձ էի անում, պարոն գնդապետ։ Ո՞նց թե փորձ։ Կարող է քեզ գործից հանել են։ Կարող է դերասան ես դառել։ Կարող է հետո էլ գնաս ստենդափ-մենդափ անես, մեզ խայտառակ անես։ Չէ, պարոն գնդապետ, ուր ա ինձ սենց տաղանդ։ Ուղղակի վարչությունում ատեստավորում ա սկսվել, պետք ա քննություն հանձնեմ, որ ավագ լեյտենանտ տան։ Քննությանդ մասին ընդհանրապես չմտածես։ Կզանգեք իմ համար, կզգուշացնեք։ Իհարկե ոչ։ Ես քո հետ կպարապեմ, դու կգնաս նորմալ քննությունդ կհանձնես։ Սկսենք։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մասին օրենքի 42-րդ հոդվածը գիտես։ Այո։ Ասա։ Պիտի ասեմ էլ։ Չհասկացա։ Արա, ես զարմանում եմ։ Քեզ ընդհանրապես ո՞վ ա գործի վերցրել։ Դուք, պարոն գնդապետ։ Ես։ Երևի այն ժամանակ ամեն ինչ գիտեիր։ Է, հիմա էլ գիտեմ, պարոն գնդապետ։ Բա ինչի՞ մասին ես մտածում։ Ֆիզպատրաստությունից եմ վախենում, պարոն գնդապետ։ Քանի տարի ա կաբինետներից դուրս չեմ եկել, վախենում եմ երկու հատ ժիմետ չկարողանամ։ Ամոթ քեզ, Կարեն, հանվի։ Բայց ինչ եմ արել, պարոն գնդապետ։ Հանվի, ասում եմ։ Պարոն գնդապետ։ Կոլոննա ա լինելու ու ահավոր կինո։